Մեր թիկունքում Երևան Ինջևան նոյեմբերյան իշպետական նշանակության ավտոճանապարհն է։ Եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ինչպես հրապարակվել է եւ ըստերության չի հետվել, ժամանակացում իրականացվի այսպես կոչված GPS-ային, այսինքն նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միության գլխավոր շտաբի վերջին թողարկման քարտեզի հիման վրա, ապա այս ճանապարհը առհասարակ 2.5 կիլոմետր տեղամասային հատվածով կանցնի ուղղակիորեն Ադրբեջանի կազմ, ոչ թե դիտարկելի կդառնա վերահսկելը, այլ ուղղակիորեն կանցնի Ադրբեջանի կազմ եւ զավեշտի տխուր զավեշտի ժանրից է, որ այդ 2.5 կիլոմետր հատվածից մի քանի մետրը այս կորաձև հատվածն է, օտար բառով ժողովրդականից ասած այս պավարոտային հատվածը, մեր թիկունքում ոսկեպար գյուղն է, ոսկեպարը ենթադրյալ GPS-ային սահմանագծումից ամենաշատ տուժելիք համայնքն է, որովհետև բացի նրանից, որ իրենից արևմուտք կա նախկին խորհրդային շրջանի ադրբեջանական անկլավ, վերին ոսկեպարը կամ Յուխարիաս Կիպարան, արևելքում նույնպես սահմանագիծը գալու է եւ մոտենա, չի լինելու այնտեղ, որտեղ այսօրվա առաջնագիծն է, այլ ավելի է մոտենալու, հասնելով մինչեւ Սուրբ Աստվածածին եկեղեցու հետնապատը, բարի զգոն իմաստով Խորանի պատը, այդտեղով է սահմանը անցնելով, եւ նաեւ ուրեմն Մայրուղին, այսինքն ոսկեպարը այսպես բուտերբրոդի բրդուճի կարգավիճակում է հայտնվելով, եւ այլ ավելի տխուր բան, որ անգամ եթե մի պահ անվտանգային սպառնալիքն էլ մի կողմ դնենք, որ չենք կարող մի կողմ դնել հայ-ադրբեջանական իրականության պայմաններում, բայց անգամ եթե դա էլ մի կողմ դնենք, սա ասում է, որ գյուղը զրկվելու է տարական արոտավայրեր, ջուր, որովհետև ոսկեպարի ջրի բոլոր աղբյուրները վերին ոսկեպարում են, այդ նախկին անկլավ կոչվածում, այսինքն գյուղը կենսապահովման անվտանգության ու կենսապահովման պայմաններից զրկվելու է, վերածվելու է ուղղակի տների կույտի, եւ տների կույտի հետ միշտ լինում է, ինչ լինում է, այսինքն այնտեղ դադարում է բնակչություն լինել, ոսկեպարը հայաթափվելու է ցավոք սրտի։